Ինչն ասած անցել են այն բարի ժամանակները, երբ գուշակների մոտ էին գնում։ Աշուշտ շատերը քիհեն։ Բաղձվածողները նկատում եմ, որոնց մոտ մենք գնում էինք, չի ասեմ մենք զգալի մասը բնակցության տարբեր-տարբեր առիթներով։ Իդեբ նրանք շատ բարի գուշակներ էին, ես անձամբ ճանաչել եմ շատ շատերին։ Եվ մեհմանդար գյուղի մոնլայն, որնի դեպք է հանայեր, եւ արագած գյուղի արարատին, եւ նույնիսկ մեր հանրահայտ վանազորսի լուսովին, որին ես շատ եմ հարգում, եւ նրանք որ պես կանոն բարի գործեր էին կատարում։ Երբեք չար բաներով թուղթ ու գիր չէին անում։ Նշնչում էին բարուն, լավին, ազնիվին։ Գիտատեխնիկական առիշտածքով հարգելի բարեկամներ, ստացվեց այնպես որ կարծեք թե քիչ են դիմում գուշակների օգնությանը եւ կամած-կամած այդ հրաշալի մասստաբիզացիոնը կարծեք թե, թե վերանում է բայց վերանում է արդյոք մենք ձեզ հետ միասին չենք էլ նկատում որ քաղաքագիրծ եւ հզոր երկրները ունեն հետաքրքիր մի գուշակների խումբ ովքեր ոչ միայն գուշակում են այլեւ մեզ ձեզ հետ միասին ստիպում են գնել այն ուղիով ինչով որ իրենք են uzum mest desnel entanalis vorpes kanon dran heta pndumen khaykhayish napatakner yev nman kazmakerputyunere ovker himnovumen nayev mezanum ait hzorneri teladrankov yev finansavorumap sovorabar kochumen 5-herord sharasyun Այդ ես րույթը հինգերորդ Շարասյան առաջացել է դեռևս 1936 թվականին երբ Էմիլիո Մոլանը հրամանատարը Մադրիդի վրա հարձակվելիս ուներ ընդամենը 4 զորասյուն եւ երբ որ նրան ասում են թե արդյոք կբավականաստի այդ զորասյունը քաղաքը գրավելու համար նա ասել է թե ես հինգերորդն եմ ունեմ գործակալներս ովքեր գտնվում են այդ pašarvas քաղաքում Անցել է ժամանակները եւ ահա հինգերորդ Շարասյան կոչվածը արդեն Իգոր ջան դրվել կա, աշխարի տարբեր-տարբեր երկրներում, այ թվում նաև Հայաստանում։ Որες օր մենք չենք երզգում, որ կամա կամա հանրության մի մասը եւ հատկապես ակտիվ մասը եւ հատկապես երիտասարդությունը ընկնում է այդ հինգերոշ Շարասյան ազեցության տակ։ Ինչ են նրանք ցանկանում ի վերջո, մեզանից։ Ի՞նչ կարող են նրանք ցանկանալ այսպիսի փոքր հինավուրց մի երկրից։ Բանն այն է, որ նրանք հենց ազգային արժեհամակարքերի վրա են աշխատում, որոնք կամած կամած վերանան։ Հատկապես ավանդույթներ, սովորույթներ եւ պատահական է արդյոք, դա տեսեք ինքներդ, որ վերջին շրջանում այնպիսի բազմամբնույթ ասոցիացիաներ են լինում, հոդվածներ են լինում, բիթքի արժոք ամուսնացող աճկան կարմիր խնձորը Ա, բազմակնություն ինչու չենք ունենում հայերսքի ժողովուրդ ենք եւ կամ համասերամուլության կարոզները եւ այլն եւ այլն այլ, գենդերային ինչոր քաղաքականություն գլոբալիզացիա որոնք որպես կանոն այո նպատակ ունեն հատկապես ոչ թե մեզ ավելի քաղաքակիր դարձնելու այլ խարխվելու այն հիմքերը, որոնք դարեր շարունակ մենք ես այդ միասին ապրել ենք դրանց վրա եւ դրանց շնորհիվ նաեւ ինչու՞ չէ, հարատեվել ենք։ Ամեն տեսակ միջոցներ օգտագործում են օտար իզրուիտների ներմուծում, 80% թվականների մարդը, եթե կտրված լիներ մեր այս իրականությունից, այսօր շատ բարեր նրա համար խիստ անհասկանելի կլինեն։ Այդ լայքը, այդ ֆրինտը, դուes ինչ գիտեմ, թոք շոու սիմպոզիում, դե սիմպոզիումը գոնե Միկիչ այս կամանչապով մեծ ցանոթ էր։ Ֆայլ, շոփ, մարկետ, սուպերմարկետ արդեն մොරանում են, որ դա կարող է ինքանсел հանրախանութ։ Կարող է ինքանсел ոչ թե շոու, այլ սվարժանք եւ այլն եւ այլն։ Բայց ամենակարևորն այն չի որ մենք ձեզ այդ միասին ընթարկում են ենք կամ նոր եզրույթներ ենք ձերբերում իշխա որ терմիններ են եւ կարող ենք օգտագործել։ Բանն այն է դրանով նրանք հատկապես ծիրախ են ընդդrun քայքայելու իշխանությունները անվստահություն սահմանելու իշխանավորների նկատմամբ մի բան որ հինգերորդ Շարասյան այսպես ասած ջոկատներին այսօր պետք է ասել բավական հաջողությամ մեզանուն հաջ կարողանում են նրանք դա կատարել։ Կարողանում ենի կատարել իրենց առաջ շարժանքը։ Դրանք մանավանդ որ մեր իշխանությունները այնպես էլ այնպես մի շոկոլադ չեն, որ մենք ձեզ հետ միասին խիստ փարաբանենք նրանց եւ ոչ էլ ճաստողումները քիչ են եւ ոչ էլ մեր սոցիալական վիճակն է մի բանի նման, որ պիտի չկարողանան նրանք չղկեր գտնել, չկարողանան խութեր դնել մեր դեպի բարեկեցիկ ապագա կնալու ճանապարհին դրանք որտե՞ս կանով ֆինանսավորվում են։ Ֆինանսավորվում են տարբեր խմբերի կողմից եւ հատկապես նշանալության տակ են վերցնում զանգվածային լրատվամիջոցները։ Բազմատիպ կազմակերպչական տեխնոլոգիաներ են գործում։ Ցավոք մեր ժամանակը քիչ է։ Ես չեմ կարող ավելի մանրամասն եւ ավելի կոնկրետ փաստերով շատ խոսել այդ մասին, բայց ես աշխատեմ որևէ չափով ձեզ հաղորդակից դարձնել, իսկ դուք ինքներդ էլ կարող եք օրինակները նայել մեր շրջապատում։ Հատկապես նրանք աշխատում են հիմնարար աշտанք են տանում հարաբարական դեմքերի հետ, այնպիսի մարդկանց, որոնք իಷ್ಟե շատ արդեն հայտնի են դար հայտնի են կամ նրանց հայտնի են դարձում։ Նրանց ներգրավելով իրենց նպատակների համար։ Իդեպ բազմաչակատ է եւ աղանդավորական շարժումը եւ այդ գլոբալիզացիան ինչպես ես ասացի եւ իշխանությունների դեմ ըմբոստություն սերմանելու այդ բաները բազմաչակատ ճյուղով են գործում եւ կարծես թե մի շարք քաղաքական բայտիկոները կարգավորում են նույն տեղից հատկապես ուշադրություն են դարձում անգիտակից mass-ային, ոչ գրանգետ mass-ային։ Դժգոհ mass-ային։ Իհարկե շարժման մեջ գնում են նաև մեր այսպես բարի հոգի ասած քեն թուխելար հայրենավարները։ Չզգալով են անգամ, որ իրենք կամակատար են դառնում։ Պարզապես որոշ ուժերի, որոնց հենց նպատակը դա է՝ դուրս բերել մարդկանց փողոց, ընդվզուններ սարքել, չգիտեմ, ե կամ հราวիրել նրանց հրապուրելով ինչ-որ սիմ, սիմպոզիումներով, ցեմինարներով կամած կամած քայլ առ քայլ մոտենելով իրենց նպատակին։ Հիմա նայեք, համացանցի այս պայմաններում ինֆորմացիան այդքան արագ փոխանակման ժամանակ, երբ որ մենք մտնում ենք համացանց եւ հատկապես այդ Facebook ոչվածը, ինչ խելառություն ասես կարելի այն դիտել։ Եվ միջոցների մեջ բարօրականության չես ցեսնի։ Բոլորով վերջերս ինձ հանդիպեց մի հոդված, որտեղ այդ ուժերի ներկայացուցիչներ մեկը անպայմանորեն ցանկացել էր դարձյալ բախարակել երկրինախագային։ Եկրինախագային ես երբեք դեմ չեմ եղել քննադատելու, բայց գրել թե սերս Սարգսյանը այնպիսի մի ված մարդ է, այդպես էին գրել։ Որի ոդքը խերովչ էր եւ գնաց օլիմպիադա մեր մարզիկը ցախողվեց։ Դա ուղղակի ծիծաղելի է, абսուրտ է։ Դուրս է գալիս, որ եթե նախագահը երկրի գնում է Օլիմպիադա, նա ազդել է մեր հրաշալի մարզիկի հաջողության վրա եւ նա ոսկի մեդալ չշահել։ Թվում է թե կատակ է։ Թվում է կարող ենք մենք, եթե իրանքեր կատակ չեն ան արեն անգամ, մենք կատակ ընդունենք կամ ծիծաղենք, ասենք շունուխի արել է, այսպես barbarov բար ասենք։ Բայց իրականում օր որ օրի, -որ կաթիլ առ կաթիլ ներարկելով դարձնում ենք ինչ որ ոմանց բոբո, ինչ որ ոմանց էլ հրեշտակ։ Եվ ստացվում է հակամետ ուժերի փախում, որը ուչ թե շուտ ի վերքով լավ բանի չի հանգեցնելու։ Այդ ընթացքում նրանք նաև չեն խորշում գովազելու հինգերորդ Շարասյան կարկարուն ներկայացուցիչն էին գերտերությունների միջազգային կարուսիներին եւ այլն եւ այլն ես չեմ ուզում շատ ծավալվել պարզապես ուզում եմ մտենանք մեր իրականությանը վերջին տարիներին ինչ կարողացան ինչքանով կարողացան նրանք հաղթանակներ տոնել եւ օգտագործելով կամ այսպես ասած համացանցը եւ զանգվածային զանգվածային լարատուիչները եւ այլն Մեզանու մարդեր նորություն չէ, որ որոշ աղանդավորներ արդեն բացի այդ բարոստություն բաց են տանում զինված ուժերում չճարվելու համար։ Որոնց parallèle-ում են բարձրացել մարդկանց։ Դա հենց այնպես չի արվում։ Մենք ասում ենք աղանդավոր Դրանք ամենամեծ առհավատներն են, որոնք Աստու Ս Հիսուսի Քրիստոսի աշտամունքի կողի տակ կատարում են իրենց ծեգործը։ Եվ ոչ միայն ուղագի քարոզում են, որ բանակ չպետք է գնալ, զենք չպետք է վերցնել, այլեմ սկսում են վարկապետի զինված ուժերի հրամանատարների բանակը։ Այս կամ այն դեպքը ուրեմն ցնագնդի դարձելով ուշճացում են։ Երբեմն ողոսք կատարված դեպքը նույնիսկ հայտնվում է համացում դարցալ կաթիլ արկաթիլ ถุนավորելով այսպես ասած հաշիշ ներարկելով մարդկանց ուղեղում։ Եկերեցի inverse-ն ենք։ Գիտեք, ինչ օրինակ որ বেরում եմ, հիմա եկերեցու վրա ասեմ։ Ախեր դեխքա որ պաշտպանվելու տեղի չունենք։ Երբ որ նրանք քննադատում են, ես հասկանում եմ, թե այդ քննադատության մեջ թույնը ինչքան է։ Բայց չէ որ կան շարքային քաղաքացիներ, որ գլխի չեն գնում իրենց մեջի այսպես ասած զայրույթը արտահայտում ենք թե լավա գրել չհասկանալով որ դա ճշմամտություն է բերում հիմա եկեգեցին են մեր եկեղեցական այրերից ոչ քիչ թողով անցինք դեղ չեն թողնում իրենց պաշտպանելով բայց այս իրավիճակում անկամ դարcial ու դարcial մեծ հարցակում կա մեր առաքելական սուբյեկտ գեղեցու վրա եւ մենք դեղ-դեղ պետք է, է պաշտպանենք նրանց որովհետեւ հարցը այն չէ որ այսինչ եպիսկոպոսը կաթողիկոսը թե ով իրապես մեծ ճիգո հասնում իր warkով իր կենցաղով այլ այն որ դա ուղակի հարված է մեր դարավոր կրոնին է չեմ խոսում այն մասին որ շահարկում են հայ մուսուլմանների միշտ կարող են լինել նաև հայ մուսուլմաններ եւ փարք աստու նրանք այնու ամենայնիվ հայ են անկախ ամեն ինչից նախ պետք է հայ լինել հետո նոր ընտրել քրիստեան ես մուսուլման եմ արաքելական եմ թե կաթոլիկ մես համար փոքր ազգի համար առաջին ազգային պատկանելության խնդիրն է ի վերջո։ Ավելի շատ ահարկու եւ ահագնացած։ Հայելի բարեկամներ, թվում է թե մեր լորրին, մեր այս ամեղ միամիտ հրաշք մնաշխարում ապրողներս, որոնք շատ են նման իրենց մնաշխարին, թվում է թե մենք հեռու ենք, այսպես ասած, մայրական հայկական այդ թողեբեյից։ Բայց դա այդպես չէ։ Անսեստարի հենց Վանաձորում կազմակերպվեց Pink Armenia ոչ ոչ կազմակերպության կողմից LGBT-ի առաջին ֆորումը, որը կրում էր ծիասան անունը։ Շիմացողների համար իհարկե շատ քչերը գիտեն, չէ՞ գիտեն LGBT-ն դա լեսբիան լեսբիանությունն է, դա համասեռամոլությունն է, դա, մի խոսքով, իշալ անդակություններ կան, որոնք հարույց չեն մեզ։ Հարույց չեն մեզ, բայց ապրում են դրանց Համակիրները եւ նույնիսկ զազմակերպիչները զտարյուն հայեր լինելով անդերց դեր միបាន են իրենք ծեցին խնդալ մեր վրա այնպիսի կոչեր են ելել որ դեսնում է թե ահա մարդիկ ճիշտ են ասում կարantz երթաղամարդքան հավասարություն ուսումը մուղակի հարցալ հայքին երբ է ճնշված եղել երբ է այսպես բռնության ենթարկվել կամ հայ երեխան երբ է այդպիսի վիճակի մեջ հայտնվել որ յուվինալ կոչվող այսինքն օրինականացված մանկաստանության մասին է խոսքը արդարադատության խարոզներն եմ ես կարդում եւ միքե հայմարթու հայ, հայ կնոջ մտահոգությունը միշտ իր ընտանիքի չի եղել մենք այդ խնդիրը երբեք չենք ունեցել այդ խնդիրը դա սանտա բարբարա ֆիլմն էր որ մենք ամիսներով գցել չեմ հիշում արդեն տարիներով նայեցինք այնտեղ ընտանիքի խնդիրներ կա մեզանում այդ խնդիրները փաստորեն չկա եւ պետք էլ չի աստված չանի որ ունենanak գլոբալիզացիա չգիտեմ ընտանիքի պլանավորում ինչի այս բոլորն ասեցի այդ ուժերը հատկապես ակտիվանում են ընդրություններից առաջ եւ նրանց համար կապ չունի դա հարապետական ընդրություններին թե տեղական ինքնակառավարման մարմինների այսօր իսկես արդեն զգում եմ որ մեր լորրիում եւ հատկապես մարս կենտրոն վանաձորում 5-րդ շարասյունը գործի է անցել ասկսել են արդեն նույնիսկ Այնպեսի բաներ ասել, քո ճանաչած մարդկանց մասին, իսկ մի քանի անգամ արդեն ասել եմ, մարդիկ կան, առաղ առաղ որ հավակնում են քաղաքապետ դառնալու անձի կանքում ամբան անուսում մարդիկ, որ զարմանում ես, մի թե մեր քաղաքի դոկտոր պրոֆեսորները, ուսուցիչները, բժիշկները խղճներն իրաց պետք է դան։ Գուզենայի, որ դուք ինքներդ էլ մի քիչ ավելի շրջահայտ դինեք։ Ինչո՞ւ, ինչու՞ ուզում ես ասոզել։ Ինքները դել նայեք, արդյոք չեք դառնում հինգերոս Շարասյան այդ աշխատողների ձողը միթե մենք կարող են մոլորեցնել մտածենք այդ մասի եւ միթե այդպես չէ ժամանակը չմտածելու դա տեսեք